Հայաստանն ու Ռուսաստանը Իրանի հետ համագործակցության վերաբերյալ քաղաքական խորհրդակցություններ են անցկացրել։ Մեր արտգործնախարարության տարածած հաղորդագրությունից իմանում ենք, որ երեքշաբթի Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարներն են բանակցել Իրանի հետ եռակողմ համագործակցության մասին, ինչպես նաև քննարկվել է Ասիա խաղաղ օվկիանոսյան տարածաշրջանի բազմակողմ հարթակներում Հայաստանի ներգրավման հարցերը։ Բանակցությունների կարևորությանն են անդրադարձել Արարատ Միրզոյանն ու Անդրեյ Ռուդենկոն։ Հայաստանի արտգործնախարարն ու Ռուսաստանի փոխարտգործնախարարը առանձնազրույցի ընթացքում նաև տարածաշրջանային մարտահրավերներին են անդրադարձել։ Այս համատեքստում ընդգծվել է տարածաշրջանային կայունության շահագրգիռ դաշնակիցների և գործընկերների կողմից պատշաճ արձագանքի և գործունք քայլերի հրատապությունը, կարդում ենք ԱԳՆ-ի տարածած հաղորդագրությունում։